ծառայության։ Առջևում սարեր ու ճանապարհ, առջևում երկու տարի դժվար, թողուն աղբայրն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ՞ որ հայրենիքը մեր մեզնով է ծաղկուն, մեզնով է անվախ։ Պարոս մենակ տեսներ, ախպերդ երեկ էս տանգով ինչ ճռռիկներ կեներ, այդ տղան մենակ տեսներ։ Արա, հերիք ա գլուխ գովաս, արա։ Բա չես հավատա, երբ ցեպերին նա ինչ եմ բաշը ծրեսա։ Արա, լավ էլի վինես, թարկ էլի, թարկ, թող լսենք ես երգ, արա։ Ես եմ նայե ցեպերը։ Արա, չեմ ուզում։ Ինչ չես ուզել, էլ։ Փող, արա, փող։ Էլա գտայ, բաշ արա, արա։ Մի էլա, մի էլա, ոտը, ոտը, մի, արա, արա, մինաս։ Էլ գնա ցեպերը նայ։ Արա, չեմ ուզում։ Ես սեպ շուտ։ Մի արա, արա, Էլա գնա։ Մի էլա, մի էլա։ Վախ, վախ, մի արա։ Մի, Այ էլա գնա։ Մի արա, արա, մի արա։ Հələ նրա երկուսն էլ դուրս են եկել տեսել, շուտ արեք։ Դավայ, դավայ, մագնիտոֆոններ բեր։ Շարժվեք, արա։ Էս ինչով եք զբաղված, տղեկ։ Էս տանկի ակումուլյատորը ձեզ համար հոսանքի աղբյուր եք սարքել, հա։ Չէ, պարոն կապիտան, պրոստը ներսը մաքրեցինք, կարգի բերեցինք, հա, խնդրեմ։ Ես երկն եմ միացրել էի, գործը ավելի լավ ստացել։ Դե ոչ մի գործ էլ չեք անում։ Մինասյան, էդ լսել եմ տանկով լավ ճռռիկներ ես տալի, հա։ Էդ երբ ես արել, որ չենք էլ իմացել։ Արա, դու կարողանում ես տանկի ցեպը մաշել։ Այ, ես ձեր մարդասովի, հա։ Լավ, Մինասյան։ Լավ։ Դες 2 ժամ ժամանակ եմ տալիս։ Էս սաղ տանկերը տեսնում եք, հատ-հատ պլպլացնեք։ Լսում եք։ Լսում եմ։ Լսում եմ։ Տանկի մեջ եք անցկացնում ձեր ազատ ժամանակը, հա։ Տեսներով անձամբ բոլոր ակումուլյատորները ստուգելու եմ։ Եթե մի խազ պակասեց, տանկի մեջ հոսանքի աղբյուր եք աշխատելու երկուսդ էլ։ Անցեք գործի։ Լսում եմ։ Դե տղեկ, ով ինչքան կար տվեց, դե հենց հվաքվեց, էլի։ Իրեն ջան, ես դա արել եմ, որ ուսումս շարունակես։ Ախր ափսոս էր, որ դուրս մնայիր։ Ես էլ քեզ։ Դե լավ, շատ չեմ կարա խոսամ։ Հաջող, Իրիս ջան։ Ծո, արա։ Ապրես, արա ջան։ Ախպերս, լավ ջան, հենց պետք եղավ ախպեր, առանց քաշվելու քսես։ Եղավ ախպերս։ Հե, ինչ կար, սաղ նորմալ է։ Հա, ուղղակի ասում, առանց քեզ չեմ կարում։ Է, ախպեր, Նարես էլ առանց ինձ չի կրնա։ Բայց թե էս էլ իրա հետաքրքրությունն ունի։ Ստեղ կկարոտնանք, կերտանք ընդեղ կարոտներս կառնենք։ Հա, պարոնայք սերժանտներ։ Դες լրիվ տվել անցել եք արդեն։ Լսեք, ո՞վ ա տեսել մտնեմ տանկի մեջ զավզակություն անեմ։ Ո՞վ։ Դա ռազմական մեքենա է, հասկանում եք։ Ռազմական տեխնիկա, հրասայլ, տանկ, Ժիգուլի չի ձեզ համար, մտել եք մեջը։ Ես ձեզ ինչի եմ արել ուղղակի։ Որ այդ տանկը սպասարկեք, յուղեք, մաքրեք, լվաք, իսկ դուք ինչով եք զբաղված։ Լավ, ես ոնց խոսեմ ձեզ հետ, որ դուք հասկանաք, ոնց։ Էլ ինչ ասեմ։ Պարոն կապիտան, Էկուց բանակի օրն է, թույլ կու տաք, երթանք զինվորների պատժիվները ստուգենք։ Հա։ Հա, Մինասյան, թույլ եմ տալիս։ Գնացեք ու ամբողջ վաշտի պատժիվները կարեք։ Բայց, պարոն կապիտան, մենք իրենց հրամանատարներն ենք, ո՞նց իրենց պատժիվը փոխենք։ Օհ, հրամանատարից տեսեք։ Քո կարծիքով հրամանատարին էլ միայն հրամաններ տալն է, հա։ Հրամանատարը պիտի օրինակ ծառայի։ Պիտի պատժիվ կարի, պիտի վազի, պիտի կրակի։ Հասկացա՞ր։ Պարոն կապիտան, մենք այդ օրինակը ծառայում ենք, վազում ենք, կրակում ենք, պատժիվ էլ ենք փոխում, բայց մեր խեբերին է, ոչ թե ասենք իրանց։ Համը իրանք արդեն սովորել են։ Լա, էլ չկրկնեմ։ Գնում եք ու հրամանը կատարում։ Ու եթե Աստված ոչ անի մի անկարգություն էլ տեսնեմ, համ պատժիվ եք կարելու, համ տեղերն եք հավաքելու զինվորներին, համ էլ կոշիկներն եք մաքրելու։ Հասկացա՞ք։ Պարոն կապիտան, ես օրինակ կծառայեմ, ես համ կվազեմ, հրամանները ճիշտ և ժամանակին կկատարեմ։ Ապրես, Մինասյան, հրամանատարին վայել խոսք ասացիր։ Պարոն կապիտան, դե, ես էլ եմ այդ նույն բաներն անում, օրինակ եմ ծառայում։ Ապրես, Վարուժան։ Ի դեպ, հայերեն գիտե՞ք ոնց է պատժիվ։ Ենթաօձի։ Հա։ Դե գնացեք։ Գնացեք, ամբողջ վաշտի ենթաօձիկները կարեք։ Հետո էլ կվազեք։ Ո՞վ է տեսվա։ Էլա էլը շու։ Բարակացի։ Ուշադիր լսեք, ինչ կսեմ։ Մի սաղ հետ կսկսեք ձեր պատժիվները փոխել ու շատ արագ։ Բայց ես իմը այսօր եմ փոխել։ Հա, նորից փոխի։ Դե 2 րոպե ժամանակ։ Հա, բայց 2 րոպեն շատ է, ասում եմ շատ է, քիչ է։ Երկը ծեր է արդեն։ Դավայ, անցա գործի, արագացրեք։ Տեսեք, ամենակարևորը, ես տնևարնում լսել եմ, որ Գասպարյանը հենց եկավ, մեզի խաբարել է։ Հենց իմացաք, որ Գասպարյանը կու գա, սաղը խեբերը հետ կհանեք ու գցեք Վարոսի վրա։ Իել, չհասկացա, խի Վարոսի որ, Մինասի վրա։ Հալա, Մինասի։ Չէ, ավելի ճիշտ կեսը Մինասի, կեսը Վարոսի։ Պարզ ա։ Բայց դու ինչ անտանելի հասկացող տղա ես։ Հանեք կտանեք էս ատորին։ Հարջ, ամշո, բաժնեն։ Հա, վերջը։ Ամենակարևորը, լսեք, Գասպարյանը որ հարցրեց ով է կարել, սաղը կսեք Վարոսը։ Վարոսենը չէ, կասեք Մինասը։ Հալա Մինասը։ Չէ, կասեք կեսը Մինասը, կեսը Վարոսը։ Ես զարմանամ գցու, իսկ ինչ անտանելի պիտի տղա ես դու։ Պապս էլ էր այդ ասում։ Տղա գիտեք, պաշի ոնց է հայերեն։ Հա։ Հա, չկա մեկը որ գիտի։ Գծաթերթ, հա։ Գծաթերթ, չէ, մի չէ։ Ենթաօձիկ, ես գիտեմ։